Գլխավոր մարզչի պարտականությունները տեխնիկական գոտուց կատարում է Միխայել Գալայդիչը, հանդիպումը մեկնարկած է եւ Զամորան ուժեղ փոխանցմամբ գնդակը մրցրեց խաղի մեջ. Հանդիպան մրցավարն է Վարդան Մանուկյանը, նրա օգնական ֆուտբոլիստները իրենց բացակայությամբ. Ուիլֆրեդ Զակուասինը շարժվում առաջ, բայց Ցիֆուենտեսը լավ դիմավորեց, իսկ Ալվին Թերան մաքուր է աշխատում. Եվ շարունակվում է Արարատ-Արմենիայի գրոհը Արտյոմ Ավանեսյան, վտանգավոր հարված է առաջին գոլային հնարավորությունը երվել, տեսնենք Վանը առաջին նմանատիպ հնարավորությունը ինչպես է օգտագործելու, մոտենում է Էդգար Movsesyan-ը, բայց Մանոյանն է փոխանցում կատարում եւ վտանգավոր է Անկուդինով, գնդակը հայտնվում է դարպասում, հաշիվը բացված է Դանիել Անկուդինով. Ertakan gola Ղազախ-Արցախի Fastex Հայաստանի Պրեմիեր լիգայում Լեռնային Արցախի դեմ խաղում Անկուդինովը շատ լավ աշխատեց, դարձավ վետրիկի հեղինակ եւ երկար դատարից հետո եւս մեկ անգամ հաջողության է հասնում. Արարատ-Արմենիայի համար սա նոր սցենար է լինելու հանդիպման հետագա ժամանակահատվածում. 14-րդ խաղը Անկուդինովի Վանի կազմում, 4-րդ գոլը եւս 2 գոլային փոխանցում ունի. Իհարկե 19-ամյա երիտասարդ հարձակվողը, տեսեք, մոտավորապես 14-15 րոպե Արարատ-Արմենիան գրոհեց, բայց հաշիվը բացում է Վանը եւ հիմա շատ ավելի հետաքրքիր է լինելու ինչպես է պատասխանելու Արարատ-Արմենիան. Ինչեւ այս իսկ այստեղ չեն շտապում կարծես արձանագրել դարպասի գրավումը մրցավարները եւ Վարդան Մանուկյանը դեռևս տենտոն յենե աչից ազատ է Սերոբյանը, բայց Կուասի հետ է խաղում տենտոնը Ուիլֆրեդ Կուասի եւ հաշիվը դառնում է 2-0, ներողություն 1-1, իհարկե ոչ թե 2-0, իսկ Ուիլֆրեդ Զակուասին 5-րդ գոլն է խփում այս թիմերի դիմակայությունում եւ ընթացիկ մրցաշրջանում էլ Ուիլֆրեդ Կուասին շատ է սիրում գրավել իր նախկին թիմի դարպասը. Հիշենք մրցաշրջանի առաջին խաղը, որտեղ դուբլ ձևակերպեց եւ երրորդ գոլը այս մրցաշրջանում Էզայի ակտիվում Չարենցավանի Վանի դարպասը խփած բաց թողեց մոտական անկյունը. Դիեգո Զամորան չկարողացավ փակել ինչպես հարկն է եւ փաստորեն ճիշտ էր տենտոնը, երբ գնդակը ճուղարկեց Արթուր Սերոբյանին. Այստեղ իհարկե դարպասապայի մեղքն էլ կար, սա Դիեգո Զամորայի մեղքի չափաբաժնով էր այս բաց թողած. Ինչ որ բան չի երիկում այսօր Արարատ-Արմենիային, կա փոխանցում, Լովրիչ տենտոն եւ հրաշքով փրկվում է Վանը. Հերթական անգամ տենտոնը շատ լավ դիրքի չկարողացել խաղացել են Հայաստանի ազգային հավաքականում. Ճիշտ է, Ալեքսը ընդամենը 2 հանդիպում անցկացրեց ընկերական խաղերում. Ավանեսյան, Արտյոմ Ավանեսյանը չփահեց գնդակը ամեն դեպքում դաշտի սահմաններում եւ այսքան ստանդարտ եւ ոչ մեկը գոլով չի կարողանում ավարտել Արարատ-Արմենիան. Լովրիչ եւս մեկ անգամ է արվածում Դարկո Լովրիչը ու կլինի 10-րդ անկյունային. Զայրանում է Դիեգո Զամորան, կա փոխանցում Cifuentes եւ այստեղ էլ փրկվում է Արարատ-Արմենիան. Պրեմիեր լիգայի 33-րդ տուրի Արարատ-Արմենիա Վան հանդիպման ընթացքում մեկնարկեց երկրորդ խաղակեսը. Առաջին կեսից հետո հաշիվն է 1-1, 15-րդ րոպեին Դանիել Անկուդինովը ստանդարտի խաղարկումից հետո առաջ մղեց Վանին. 26-րդ րոպեին Ուիլֆրեդ Զակուասին եզրափակեց տենտոն Յենեի փոխանցումը եւ վերականգնեց հաշվի հավասարությունը. Փոփոխություններ չկան մեկնարկային կազմերում, եկեք վերհիշենք կատարելու. Պավել Գորելով, Գեգամ Գադիմյան, Գաբաջոսուե. Ավանեսյան մտավ Տուգանային հրապարակ, Արտյոմ Ավանեսյանը լավ է գործում, Սերոբյան, հաշիվը դառնում է 2-1 Արթուր Սերոբյան. շատ գեղեցիկ կոմբինացիա Ավանեսյան-Սերոբյան, հայկական երիտասարդ ֆուտբոլիստների զույգը շատ լավ է աշխատում եւ Արտյոմ Ավանեսյանի հրաշալի անցումը եզրափակում է։ Արթուր Սերոբյանը շեշտակի արվածով դառնալով գոլի հեղինակ եւս մեկ անգամ տեսնում ենք կրկնապատկերը, թերացան Վանի պաշտպանները, թե եզրում, թե կենտրոնում թերացան եւ քանդեց Արտյոմ Ավանեսյանը միայնակ քանդեց մրցակցի պաշտպանությունը, Սերոբյանն էլ Ամլետ Ասոյանի ոտքերի արանքով է գնդակը ուղարկում դարպասը երկու մեկ, Արարատ-Արմենիան կրկին առջևում է հաշվի մեկ, ոչ առաջինը ոչ էլ երկրորդը ստացվել այնպես էլ չհաջողեց։ Էզակուասի, Ուիլֆրեդ Էզակուասին ներում է Վանին եւ դուբլ չի ձևակերպում, իսկ Արարատ-Արմենիայի գրոհը շարունակվում է հաջորդ հակադարձ թևից, փոփոխություն է պատրաստում Վարդան Բիչախչյանը, Կարեն Մուրադյանն է հայտնվելու խաղադաշտում, ինչեւ այդ Արարատ-Արմենիայի գրոհի շարունակությունը տեսնենք, Հակոբյան գրակում է, Հակոբյանը ֆանտաստիկ չքնաղ գոլ է խփում, Արարատ-Արմենիայի ֆուտբոլիստը հրաշք էր այս հարվածի, Կորագիցը ուղղակի Հակոբ Հակոբյանը հիացրեց իր հարվածով եւ հաշիվը դառնում է 3-1, ոչ մի շանս Հակոբը չտվեց Դիեգո Զամորային, տեսնենք կրկնապատկերը, սա առաջնության լավագույն գոլերից մեկն է, միգուցե կհավակնի նաեւ լավագույն գոլին, այո գեղեցիկ գոլեր տեսել ենք, Կարասոզբիլիսի գոլը հիշենք Փյունիկի ներողություն, նույն Արարատ-Արմենիայի դարպասը, բայց այս հարվածն էլ չքնաղ էր, գեղեցիկ էր եւ Հակոբ Հակոբյանը այսպիսի գոլով է մեծացնում Արարատ-Արմենիայի առավելությունը։ Արարատ-Արմենիան անցնում է արակակագրոհի Տենտոն Ենե, լավ փոխանցում Հակոբ Հակոբյան, Հակոբյան փոխանցում Տենտոն եւ խաղից դուրս վիճակ կա արդյոք, կարծում եմ կլինի, այո իհարկե կա, Ջիբրիլը դարձավ գոլի հեղինակ, բայց ընդամենը մեկ պաշտպան էր նրա առջևում եւ դարպասի գրավումը չէին արձանագրի, այո Բոնիֆեյսը հեռանում է, փաստորեն չկարողացավ շարունակել հանդիպումը, Գեգամ Կադիմյան 87 համարի համազգեստով նրա փոխարեն եւ Դանիել Անկուդինովն է լքում դաշտի սահմանները եւ Բարիոսն է 70 համարի համազգեստով դուրս գալիս խաղադաշտ։ Եվ դարպասի գրավում արձանագրում է Վարդան Մանուկյանը, հաշիվը դառնում է 4-1, փաստորեն Տավֆիկ Ջիբրիլը գոլ է խփում, այսպես դրվագը անցավ, թիմերը շարունակեցին խաղը եւ րոպեներ անց մրցավարները այսպիսի որոշում են կայացնում, 4-1 Ջիբրիլի հերթական գոլը, վերջին շրջանում նա եւս մեկ գոլ էր խփել, քիչ անց կներկայացնա որ թիմի դարպասը, այո դարպասի գրավումն արձանագրված է, փաստորեն խաղից դուրս չկար, եւս մեկ անգամ տեսնում եք կրկնապատկերը, բարդ է այստեղ Ջիբրիլի, Ալվին Teran, Մուրադյան, Կարեն Մուրադյան վտանգավոր էր, հեռացող գնդակ էր, բայց շեղ է ընթանում,